կապա մոնտաժը միրոբել եմ։ Մենք կապա մոնտաժ ենք այն ժամանակ, երբ որ մեր երեք բանջները դիոնինքը կատարվի պարզ։ Դուք այստեղ մնալով ոչինչ, բացի արդեն պետք լինի մի տարի կմնամ։ Դուք այստեղ լսեք երիտասարդ։ Եկիլա մի բա, որ դուք արդեն ձեր արարքով խախտում եք կոպիտ, խախտում եք հասարակակարգը եւ անհամաչավ բավականին տևական ժամանակ սահմանափակել է քաղաքացիների ազատ տեղաշարժ։ Դուք ելավելի, դուք օգտակար գործողություն արդեն իսկ արել եք, արդեն արել եք, դուք դա շատ շատերը չեք գիտակցում, դուք արել եք, արել եք եւ արժանացել եք դրական գնահատականի եւ ոստիկանության եւ հասարակության, իսկ հիմա ձեր գործողությունները ձեր հանդեպ արդեն շատերի կողմից արդեն բացասական կարծիքներ են։ Մենք բնակիչներ ամեն ձեր աջակցում ենք լույսություն եւ այլն, բայց բացասական էմոցիաները ձեր նկատմամբ արդեն գնում։ Մենք բնակիչների բնակիչներ աջակցում ենք, ճանապարհ կարող եք եւս մեկ անգամ անտեղին ժամանակը հազարդ մեքենայա, ոչ վերնակ դառնա բան։ Այս մարդը ասեցի, սվետաֆոր պետք է դնեն։ Հազարդ մարդ կա, էլի ի՞նչ։ Այստեղ ժամանակը ինձ համար չեն եկել։ Ես ձեր մեքենան ասեցի։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, ստեղծեք խումբ, գնացեք ակտիվ դերակատարություն ունեցեք, մասնակցություն ունեցեք այդ ամենի հանձնաժողովի դուրս։ Մեզ բոլորիս կերակացեք, թե ինչ է կատարվում։ Ուզուր եք գովեմ, ձեր մեջ կան բավականին լուրջ մասնագետներ կան։ Կրթված, գրագետ, խումբ ստեղծեք։ Ինչի՞ չեք։ Իզուր տեղը ժամանակ եք գործում։ Մենք պետք է մի տարի ժամանակ։ Պարոն Սիկյան, դուք այդ պահը իրանց հետ ֆիքսեք, էլի։ Մենք չենք խանգարում, որ իրանց մեքենաները դան դեպ բակ գտնեն։ Իրենք ասում են, որ դուք եք ասում, որ իբր մենք ենք խանգարում, մենք չենք խանգարում, ոստիկանները չեն տալի։ Մենակ չեմ, այս բոլորը, դուք դա նորմալ երևույթ եք։ Հազարդ մեքենայա մտնում, հազարդ մեքենան հոնք ոչ կարա մտնի, գնա։ Նորմալ երևույթ եք համարում, 100 հոգի, 100 հոգի հավաքում եք այստեղ եւ ամբողջ ֆունկտան որ գնա, ես էտեմ։ Երևանի կենտրոնական փողոցը մեքենան սկտրեք, որ բանան։ Բարի ժողովի նաև 100 հոգի դառնա եւ 10000 հոգի կդառնա։ Ուրեմն այդ 100 հոգին այստեղ դիշել է մնացել։ Իսկ դրանից ի՞նչ, ինչքան եք դինում, ինչքան եք դինում։ Կարո՞ղ եք ասել 3 ինչքան եք եղել։ Չէ, 3 ինչքան եք եղել։ Չեմ աշխատի դիդեմ։ Ինչ քանակը պետք չի, որտեղ քանակը դեռ որակ չի ապահովում։ Ինչ եք դենց ասում, բայց դուք 100 հոգու իրավունք ունեք համարապակել կոպիտ հաստիկ հասար։ 3 հոգով իրավունք ենք, երբ որ մեր իրավունք։ Իսկ նա կապոնի 100 հոգով ենք մեր ցույցանում, թե 1000։ Ընդունում եմ։ Ընդունում եմ։ 5 շաբթով ենք առաջնացել քանակով։